էկոանկյուն ռադիոնախագիծն է, որը կարող եք ոչ միայն լսել, այլ նաև դիտել։ Իսկ մեր տաղավարում հյուրընկալել եմ Էկովիլ արևային ընկերության HR ղեկավար Տաթևիկ Ավետիսյանին։ Ողջույն Տաթև։ Ողջույն Կարեն։ Տաթև, շատ ուրախ եմ, որ մեր եթերում հանդիպել ենք եւ խոսելու ենք այն թեմաներից, որոնք երբևիցե հնարավորություն չենք ունեցել էկոանկյան շրջանակում զրուցել։ Այսօր խոսելու ենք էկոմիջավայրի մասին աշխատավայրում, հա, մասնավորապես Էկովիլում, բայց նաև կարող ենք մասնավորացնենք եւ ընդհանուր, հա, նաև խոսենք այս երևույթների մասին։ Ինչ է պետք ամենաառաջնային, որպեսզի լինի առողջ մթնոլորտը աշխատավայրում։ Կարևոր թեմա է, Կարեն, ուրախ եմ, որ այս թեմայից ենք խոսելու, քանի որ այժմ շուկայում նույնիսկ այս կետը դարձել է մրցակցային կետ։ Երբ ընտրում ես գործատու, կարևորում ես հենց այդ էկո միջավայրը, որը հենց ենթադրում է առողջ մթնոլորտը, առաջնահերթ։ Պետք է սկսենք կարծում եմ այդտեղից առողջ մթնոլորտից, որը ձևավորվում է հենց առողջ փոխհարաբերություններով մարդկանց միջև։ Շատ լավ։ Տաթև, երբ սկսում ենք ամենասկզբից, հա, աշխատանքի ընդունման այս process-ից, հա, hiring-ի process-ից, արդյոք առաջնային է ձեզ համար նաև այդ մարդկային հատկությունները, հա, նոր աշխատակցի, եւ ինչպես է կարողանում, չգիտեմ, չափել, ստուգել, հասկանալ, որ այս մարդը լինելով լավ մասնագետ, նաև լավ մարդ է, կամ համենայն դեպս աշխատավայրում իրեն կդրսևորի լավագույնս։ Այս մասով նշեմ, որ աշխարհը գնացել է այն ուղղությամբ, որ սկսել ենք առաջնահերթ դիտարկել մարդու հենց մարդ տեսակ, այսպես ասած։ Բայց ինչպես այդ կարճ ժամանակում ոնց եք պատկերացնում։ Իհարկե դա 100%-անոց արդյունք չէ, 10, 15 կամ 20 րոպեում դա բացահայտելը, բայց փորձը օգնում է, որպեսզի կարողանանք գոնե դուրս բերենք մոտավորապես որքանով է համապատասխան մեր ուզած պրոֆիլին, մարդկային իր հատկությունների տեսանկյունից։ Տաթև համեստություն մի արեք, նշեք, որ նաև հոգեբանի կրթություն ունեք, ինչը ձեզ շատ օգտակար է նաև այս մասնագիտությունում։ Այո, ու ցանկալի է, որ HR-ը ունենա այդ հոգեբանական, եթե ոչ կրթությունը, ապա հմտությունները, գիտելիքները, որովհետև բոլոր նման իրավիճակներում հենց օգնում է այդ գիտելիքները, որպեսզի կարողանանք դուրս բերենք մարդու անձը, իր տեսակը եւ իր ոչ թե հմտությունները, այլ հենց այդ հատկությունները ձեր նշած կարելի։ Հաշալի է։ Տաթև, նայեք, շատ հաճախ մենք ընտրում ենք նոր մասնագետներ, ոչ միայն նրանց մասնագիտական գիտելիքների, այսպես ունակությունների հիման վրա, այլ նաև պոտենցիալի, հա, այ խոսենք այս պոտենցիալի մասին։ Հնարավոր է արդյոք նկատել այս պոտենցիալը մարդու մեջ եւ հնարավորություն տալ, որպեսզի նա ինչ որ ժամանակում մասնագիտանա եւ դառնա իսկապես այն մասնագետը, ում ընտրում եք։ Իհարկե, պոտենցիալը շատ կարևոր է եւ կնշեմ նույնիսկ ավելի շատ կարևոր է, քան փորձը։ Հաճախ լինում են այնպիսի հաստիկներ, որ գուցե մեզ փորձ պետք լինի, բայց իրականում պոտենցիալ է հենց տեսնենք տվյալ անձի մեջ եւ առաջնահերթություն տանք այդ պոտենցիալի առկայությանը եւ այո, հարցազրույցի ընթացքում որոշակի հարցերի միջոցով դուրս ենք բերում հենց այդ պոտենցիալը եւ դա օգնում է ավելի շատ հաջողությունների ու արդյունքների հասնել։ Բայց վստահ եմ եղել են դեպքեր եւ դեռևս կլինեն, հա, որ լինում են կոնֆլիկտներ, որովհետեւ մարդիկ տարբեր են, շատ հաճախ ինչ որ բանում չեն կարողանում իրար հետ կիսել, հասկանալ եւ այլն։ Այստեղ HR-ի դերը որքանով է կարեւոր։ Մարդիկ տարբեր են, հավաքվել են տարբեր ընտանիքներից, մարդիկ տարբեր մշակույթներով, տարբեր խառնվածքներով եւ նաեւ տարբեր քաղաքներից եւ այո, հարցեր են լինում, որտեղ որի շուրջ բախումներ են լինում, հետեւաբար եւ կոնֆլիկտներ կարող են լինել։ Այստեղ տարբեր մեթոդներ են օգնում ու ծրագրեր, ինչպես օրինակ կլոր սեղանի շուրջ նստելը, որպեսզի երկու կողմը լսի յուրաքանչյուրի միտքը, կարծիքը ու մոտեցումը, եւ HR-ը կարծես միջնորդ օղակետ է հանդիսանում, որպեսզի կարողանա նույն ուղղությամբ օգնի երկու կողմերին գնալ, նույն ուղղությամբ շարժվել եւ գտնել այն ոսկե միջինը, որն էլ արդեն խաղաղություն կստեղծի տվյալ խնդրի պարագայում։ Դա որքանով է կարևոր այս միջոցառումները, հա, օրինակ, չգիտեմ, կորպորատիվները, տրեյնինգները, նմանատիպ միջոցառումներ, որոնք կհամախմբեն, հա։ Այո, նմանատիպ միջոցառումները օգնում են, որպեսզի մարդիկ իրար ճանաչեն ոչ միայն գործնական հարթակում, այլ այդտեղից դուրս, գրասենյակի պատերից դուրս, քանի որ ինչպես գիտենք, երբ որ գալիս են գրասենյակ, յուրաքանչյուրս որոշակի դեր ենք ստանձնում, սակայն մեր կյանքում մենք ունենք մեր ավելի, այսպես ասած, ազատ տեսակը, կերպարը, եւ երբ որ մարդիկ իրար ճանաչում են նաեւ
այդ տեսանկյունից դա օգնում է ավելի արդյունավետ լինել աշխատանքի մեջ, քանի որ մարդուն տարբեր կողմերից է ճանաչում արդեն տվյալ միջոցառումների ընթացքում եւ միանշանակ դա ավելի դրական ազդեցություն է ունենում։ Դեռ կվերադառնանք այս միջոցառումներին, բայց ես ուզում եմ հիմա շատ հակասական հարց տալ։ Իսկ ինչ է կարծում, շատ հաճախ այդ ճանապարհը լավ ճանաչելու, ընկերանալու, հա, չի կարող խանգարել աշխատավայրում հետագայում ավելի այսպես պրոֆեսիոնալ process-ը ապահովելու պարագայում։ Սենց այսպես կպատասխանեմ, Կարեն ջան, այս հարցին մի քիչ սուբյեկտիվ հարց է, շատ սուբյեկտիվ մոտեցում է, թե ում մոտ ոնց դա կստացվի։ Կան մարդիկ իսկապես, երբ որ իրենք ընկերանում են, այդտեղ հուզական աշխարհն է սկսում խոսել, երբ որ օրինակ ինչ-որ, այո, եթե ինչ-որ բան հրամայում ես կամ պահանջում ես, արդեն կամ ինչ-որ մի հատ իրավիճակ է, որ պետք է ավելի օբյեկտիվ որոշում կայացնել, այդ հուզերը խանգարում են, քան որ ընկերական վերաբերմունք կա դիմացինի հանդեպ եւ չի ստացվում օբյեկտիվ որոշում կայացնել։ Բայց դա բոլորի մասին չէ, մարդիկ էլ կան, որ կարողանում են այդ անձնականն ու գործնականը տարբերակել եւ թեև իրենք ընկերներ են, բայց իրենք պայմանավորվածություն ունեն կարծես իրար հետ, որ երբ որ գործնական պատասխանատվություն ունեն նաեւ լուծում են օբյեկտիվորեն, արդարացիորեն եւ գործին համապատասխան շահավետ տեսանկյունից։ Բայց այդ միջոցառումները ոչ թե պետք են միայն ընկերանալու, այլ հենց բացահայտելու մարդու անձի տարբեր կողմերը ու մոտեցումները, դա չի ենթադրում, որ պարտադիր պետք է ընկերանալ։ Ուղղակի պետք է լավ ճանաչել իրար։ Այդպիսի միջոցառումներ օգնում են լավ ճանաչել, իսկ լավ ճանաչելն է օգնում է արդեն որոշակի խնդրային կամ գործնական իրավիճակներում համահունչ գործել, այսպես կարող եմ ասել։ Շատ լավ, դատենք նայեք նմանատիպ միջոցառումների արդյունքում ինչ որ ձևավորվում է այսպես միջավայր ընտանիք ասված, ինչ օրինակ Եկովիլի պարագայում ես միանշանակ կարող եմ ասել, որ կա, հա, այդ արևային ընտանիք ասվածը։ Հետագայում կա այսպիսի մոտեցում, որ մարդիկ փորձում են օրինակ իրար օգնել հենց աշխատավայրում, հա, այսինքն ոչ թե իմ վատ բացասական հետևանքն է ունենում, այլ դրական։ Օրինակ, եթե ինչ-որ մեկը թերանում է, դու մոտիվացնում ես, օգնում ես, երբեմն էլ կարող է իր փոխարեն աշխատես, բայց այդ միջոցով նրան այդ պահին աջակից լինես։ Ընտանեկան այդ հարաբերությունները, ասենց ասեմ, որոնք ստեղծվում են, հենց առաջնահերթ այդ տեղով են օգնում։ Եվ ամենակարևոր կետն ու օգտակար դա է, երբ որ դու ունես այդ ընտանեկան զգացողությունը քո գործընկերոջ հանդեպ, երբ որ ինչ-որ իրավիճակ է ստեղծվում, այո, սկսում ես հոգատարություն ցուցաբերել, կարող է քո ֆունկցիան չլինի, բայց դու օգնես, որտեվ չէ, որ ինքը քեզ հարազատ է ու քո ընտանիքի ոնց որ անդամ լինի այդ պարագայում։ Այսպես թե այնպես յուրաքանչյուր կոլեկտիվում էլ ձևավորվում են այդ խմբավորումները։ Այստեղ հարցը երևի թե նա է, որ խմբավորումները ոչ թե այդքան շատ մանր լինեն, այլ մի ամբողջական լինի։ Գիտեք, Կարեն, ավելի շատ կասեմ, որ այդ խմբավորումները այնպես չի վատ է, վատ կլինի, եթե խմբավորումը գործի մյուս խմբավորման դեմ, բայց եթե ուղղակի 2-3 հոգի կան, որ ավելի իրենք իրար հոգեհարազատ են եւ ընկերներ են ավելի շատ, քան մյուս անդամները տվյալ ընկերության, քանի որ չեն կարողանա, ասենք, օրինակ 20 կամ 30 հոգի լինել մտերիմ շատ իրար հետ։ Ապա այդտեղ այդքան վատ բան չեմ տեսնում։ Վատ դրվագ կլինի, եթե խմբեր կան ու իրենք իրար դեմ գործում են։ Դե իրականում կարծում եմ տարբեր բաժանմունքներ շատ տարբեր են եւ սա էլ է, հա, ստիպում, որպես այդ խմբավորումները ձևավորվեն, օրինակ ինժեներական թիմը, մարքեթինգի թիմը, բավական տարբեր գործունեությամբ են զբաղված, իհարկե համատեղ մշտապես աշխատում են, բայց նաեւ բնական է, որ կարող է ձևավորվել այսպիսի խմբավորումներ։ Շատ լավ։ Այո, այստեղ հավելեմ, կարելի որ նորից այդ առողջ բառը կնշենք, նույնիսկ երբ որ այդ խմբավորումները կան ու թեկուզ ինչ-որ թվում է, որ ինչ-որ գործ են անում ու կարող է կողքից դա բնորոշեն մրցակցություն, բայց եթե առողջություն կա այդ ամեն ինչում, ապա դա նույնիսկ լավ է, դա նպաստում է, որպեսզի այդ այսպես ասած ջիղը աշխատանքային առողջ բարձունքների հասնելու գործի։ Կարևորը նորից այդտեղ կնշեմ առողջություն բառը, որը հենց էկո առողջություն հավասարազոր են իրար։ Դաթև շարունակենք մեր պրովոկացիոն հարցերը։ Հիմա խոսում ենք ընդհանուր, հա, թեմաներից, HR-ի խնդիրներից։ Նայեք, Հայաստանում ես ինքս աշխատել եմ մի քանի ընկերություններում, որտեղ HR-ը բավականին մեծ դերակատարում ուներ ընկերությունում, բայց ինչ էի նկատում միշտ, որ անընդհատ ընտրության առջև էր, հա, կանգնած HR ղեկավարը լինել ղեկավարության կողքին, թե լինել աշխատակիցների կողքին։ Սա կարծում եմ բոլոր HR-ների, հա, մշտապես քննարկման թեման է եւ շատ դժվար է պահել, հա, այդ
բալանսը։ Դուք ձեզ մոտ ինչպես է հաջողվում սա։ Սա ամենադժվար կետն է HR-ի համար, երբ պետք է տարբերակես, թե որ իրավիճակում չեմ ասի որ կողմ, այլ ոնց պետք է գործես։ Այսպես ավելի շատ կձևակերպեմ, քանի որ իսկապես գտնվում ես մեջտեղում ու պետք է կարողանաս գործել բիզնեսի շահերի համար, բայց չմոռանալով մարդու իրավունքները, եւ այդ նուրբ մի հատ սահման կա, որ փորձն է սովորեցնում իրականում։ Բոլորս է, երբ որ սկսել ենք զբաղվել այդ մասնագիտությամբ, սկզբից օրինակ ես անդադ մարդու կողքին էի, ու հետո ես դա գնալով հասկացա, հատկապես հոգեբան լինելով, իմ մոտ գեր էր այդ հոգատարությունը։ Ու հասկացա քիչ-քիչ փորձի հետ ու ձեռք բերեցի այդ հմտությունը, որ պետքա իրավիճակներ կան, որ լինել հենց բիզնեսի լիարժեք կողքին այդ պահին եւ մարդուն ուղղակի բացատրել այնպես, որ ինքն էլ չդեմոտիվացվի, չընկճվի, չհասթափվի, այլ ինքն էլ հասկանա, նույնիսկ ինքը պետք է գա այդ դաշտ։ Սպասելիքները ձեզանից շատ մեծ են, թե ղեկավարության եւ թե աշխատակիցների կողմից, որովհետեւ յուրաքանչյուր խնդրի պարագայում, նույնիսկ այն խնդիրները, որ առհասարակ HR-ի հետ կապված չի, անմիջապես ուղղվում է ձեզ եւ ակնկալում է, որ պետք է անպայման լուծում գտնվի հենց ձեր կողմից կամ ձեր բաժնի կողմից։ Այ հետաքրքիր է, կա հստակ գործառույթներ, որտեղ նշվում է, որ HR օրինակ չի զբաղվում այս կամ այն հարցերով ընկերությունում։ Բնականաբար կա հստակ եւ գործառույթներ, որոնցով որ զբաղվում է HR-ը եւ որոնցով չի զբաղվում։ Այդ ամեն ինչ ամրագրվում է փաստաթղթերով, քննարկվում է ու դրանք քիչ չեն, որ բավականին են այն ֆունկցիաները, որոնք պետք է զբաղվի։ Չենք նշում, դե որով չի պիտի զբաղվի, եթե գալիս է թեկուզ այդ task-ը կամ օգնության ոնց որ կարիքը, այսպես ասեմ։ Ելնելով իրավիճակից բնականաբար մարդու կողքին ենք, աշխատակցի կողքին ենք, նաև բիզնեսի կողքին ենք, օգնում ենք։ Ուղղակի դա պետք է չկրի արդեն պարբերական բնույթ, մի քիչ պետք է զգալ արդեն, եթե պետք է ուղղակի բացատրել, որ սա արդեն շատ դուրս է մեր շրջանակ, մեր գործունեության շրջանակներից։ Անպայման ուզում եմ ռադիոլսոններին նշել, որ Ecoville-ը արևային ամենախոշոր ընկերություններից մեկն է Հայաստանում, որ ունի որքան աշխատակից այս պահին 300 աշխատակից ունի, ոչ միայն Հայաստանում, այլև Հայաստանից դուրս մարզերում, այո, եւ ներկայացուցիչներ ունենք, եւ գրասենյակներ ունենք, եւ ընդլայնվում ենք ու հենց նպատակի այդպես է, որ լինենք ոչ միայն Հայաստանում։ Նաեւ բրենդների եւ պրոդուկտների առումով ենք Այո, Ecoville ենք ներկայանում, ներսում գտնվում է ոչ միայն Ecoville SP-ն, այսինքն արևային վահանակների վաճառքով զբաղվող ընկերությունը, այլ նաեւ էներգետիկայի ոլորտի առնչվող մյուս մեր ընկերությունները։ Այո, Ecoville Energy ընկերությունը, Sinex եւ Arega կուտակիչները։ Իհարկե այս ամենը շատ լավ է, բայց կարծում եմ, որքան պրոդուկտները եւ բրենդները շատանում են, այնքան էլ նաեւ խնդիրներն են շատանում, որովհետեւ ինչպես նաեւ որքան աշխատակիցներն են շատանում, այնքան շատ խնդիրներ կարող են առաջանալ։ Տաթե մի փոքր խոսենք այս խնդիրների հարթման տարբերակների մասին։ Իրականում գիտեմ, որ նշեցիք կլոր սեղանի տարբերակը, նաև վստահ եմ առանձին եք զրուցում աշխատակիցների հետ, բայց այնուամենայնիվ եթե թեժանում է ինչ որ իրավիճակ է ստեղծում, երբ արդեն տպավորություն է, որ անհնար է, այստեղ ինչ եք կարծում, կան ինչ որ տարբերակներ, մշակված արդեն իսկ HR-ի կամ հոգեբանական, չգիտեմ, ինչ որ հստակ լուծումներ, որ կարելի է կիրառել։ Դե մարդկանց հետ գործ ունենք ու բնականաբար կարող են լինել իրավիճակներ, երբ մարդու մոտ արդեն գործի հետ կապված խնդիր չէ, անձնական հարցեր են, որոնք որ անդրադառնում են աշխատանքային միջավայրի վրա։ Այդտեղ պետք է առանձին տվյալ մարդու հետ աշխատել ու հասկանալ, թեկուզ ոչ խորքային, ինչ խնդիր է ու միգուցե ուղղորդել իրեն արդեն համապատասխան մասնագետների օգնությանը դիմել։ Դաթև շարունակենք զրույցը, վստահ եմ շատերն են լսում եւ հետաքրքիր է, նաև որպես HR-ի կարծիք, ինչպես ճիշտ պատրաստել CV-ն, որպեսզի ճիշտ ընկալելի լինի, որտեղ կարծեմ սա առաջի տպավորությունն է, որ ստեղծվում է մարդու մասին։ Կան ինչ որ հստակ կրիտերիաներ կամ ինչ որ բաներ, որ այս տարիների ընթացքում փոխվել են եւ ուշադրություն եք դարձնում։ Մի քանի կետ կնշեմ այս մասով։ Նախ առաջինը ամենակարևորը մատչելիությունը, պարզությունը, պետք չէ ավելորդ դիզայն, պետք չեն ավելորդ ավելի ընդարձակ բովանդակության ինչ որ կետեր։ Առաջինը մատչելիությունը, երկրորդը պետք է արտացոլի տվյալ տեխնացուի հմտությունները, ունակությունները, որպեսզի HR-ը դիտարկելով համապատասխանությունը տեսնի տվյալ պրոֆիլի հետ։
Ու մի կարևոր կետ կնշեմ, որ փորձում եմ հիմա ռեզյումեների մեջ, CV-ների մեջ տեսնել դեռ Հայաստանում քիչ է նախորդ աշխատանքի վայրերում ունեցած արդյունքների մասին։ Շատ կոչ կանեմ գրել այդ մասին, քանի որ իսկապես մեծ ինֆորմացիա Եթե հնարավոր է մի փոքր մանրամասնեք։ Օրինակ, վաճառքի մասնագետը իր առջև պլաններ է ունենում տարբեր ընկերություններում։ Ինքը կարող է իր նախորդ ընկերություններում կատարած իր պլանների ցուցանիշը, թեկուզ տոկոսային արտացոլմամբ, հա, թվեր չլինեն որպես այդպիսի, որքանով աճ է ապահովել։ Խոսքը KPI-ների, թեկուզ կարող է լինել KPI-ների մասին, ինչպիսի KPI-ների արդյունքներ է դրսևորել։ Քանի որ օրինակ, հա, հենց վաճառքը, քանի որ վերցրեցինք, այդ մասին կարող ենք խոսել։ Վաճառքում առաջինը մենք ուզում ենք տեսնել նենց այնպիսի կադրերի, որոնք որ իսկապես արդյունք են ցուցաբերել ընկերություններում։ Եվ այդ արդյունքը տեսնելով, ասենք, կատարել է պլանից 30% ավելին կամ 40% ավելին, արդեն իսկ տալիս են ինֆորմացիան, որը որ ինտերվյուում ընթացքում ենք խոսելու այդ մասին։ Այսպես արդեն համահունչ յուրաքանչյուր հաստիքին իր գործունեությանը համապատասխան ձևով կարելի է դա ձևավորվել կամ օրինակ HR-ով, հա, եթե թիմ է ձևավորել, ինքը կարող է այդ մասին ռեզյումեն որոշակի տեղ նշել, որ ինքը տվյալ ընկերություններում այս քանակով թիմ է ձևավորել օրինակ։ Դատեմ ինչպես եք նայում այն մարդկանց, ովքեր տարին 4 անգամ աշխատավայր են փոխում։ Սա արդեն վատ ազդանշան չէ ձեզ համար թե։ Ինձ առաջնահերթ հետաքրքիր կլինի պատճառները։ Միշտ ես մինչև եզրակացություն անելը ես ուզում եմ լսել այդ մարդուն։ Միգուցե իրենից կախված դա չի եղել։ Հասկանանք, ընկերությունն է միգուցե փակվել, հա, ինչ-որ խնդիրներ ունեցել։ Կամ տոքսիկ միջավայր է եղել, չի բացառվում, ինչի տանջել իրեն, ինչա թե օրինակ երրորդ աշխատավայրն է ու տանել մի բան, որը անտանելի է կամ առողջության վրա է անդրադառնալու, օրինակ։ Շատ հարաբերական իրավիճակներ կարող են լինել, բայց մյուս կողմից է, եթե դիտարկենք, նաև շատ նախընտրել է, որ աշխատակիցը ադապտացիայի հետ կապված խնդիրներ այդքան չունենա, հեշտ ադապտացվի, պետք է հասկանալ արդյոք իր ադապտացիայի խնդիրն է եղել, թե ոչ։ Քննարկելի վերլուծելու իրավիճակներ են սրանք։ Կարծում սա է պատճառը, որ անպայման հարցազրույցների տեսքով լինում չէ հանդիպումները երկար, բավականին երկար։ Նույն ձև կարող ենք մենք տեսնել CV-ում 1 տարվա կտրվածքով փոփոխություններ, բայց ինձ հետ օրինակ եղել է այդպիսի տեխնացուների հետ հանդիպում, որ երբ որ ես հանդիպել եմ ու խոսել եմ, իսկապես լիարժեք ես հասկացել եմ տվյալ իրավիճակները ինչ է այդպես եղել։ Ու եթե ես ուղակի չխոսեի, ուղակի ֆիքսվեի այդ գրվածքի վրա, պետք է չկանչեի հարցազրույցի, մտածելով, որ ադապտացիայի հետ կապված հարց կա։ Խոսենք երկու հետաքրքիր թեմաների շուրջ, սուտը CV-ներում, ինչը շատ տարածված է մեր իրականությունում, ես էլ եմ շատ հաճախ բախվում դրանց հետ, երբ մարդիկ խոստանում են CV-ում կամ գրում են այնպիսի բաներ, որոնց հետ աղերս անգամ չունեն։ Ինչ անել եւ ինչ անել այն պարագայում, երբ արդեն ընդունված է աշխատանքի։ Եվ բացահայտում են, որ սուտ է։ Ասենք 2-3 ամիս հետո բացահայտվում է, որ ինքը ընդհանրապես չունի այդ գիտելիքները եւ հմտությունները։ Կարծում եմ դա լիարժեք պատճառ է դադարեցնելու։ Երամսյակեն փորձաշրջանն է, որ ընթացքում հենց երկկողմանի հաստատվում ենք մեր փոխհարաբերությունների շարունակության, աշխատանքային պայմանագրի շարունակության մասին եւ եթե դա կարողանանք այդ ընթացքում ու կարող ենք Երամսյակում բացահայտել, ինձ թվում է պետք է դադարեցնել։ Եթե շատ էդ էլ կախված թե ինչ, սուտ, եթե սուտ ենք ասում, հա, սուտ է, կամ եթե չի աշխատել միտեղ, բայց այդպես է նշել, կամ ասում է օրինակ լեզվի իմացություն, օրինակ, որը չի տիրապետում բարձրապես, հա։ Իհարկե դա որոշակիորեն նաև մեր կողմից բաց թողում կդիտարկվի, կախված թե կոնկրետ ինչի բաց է, որտեղ օրինակ եթե մեզ պետք է լեզվի իմացություն, մենք պարտավորվում ենք հենց սկզբից ստուգել տեստերի միջոցով կլինի, հա, թեկուզ փոքր դիալոգ ունենալով, որպեսզի հետո վստահ լինենք մեր ուզած մակարդակի առկայության համար։ Այսինքն այս ամբողջ երաշխիքները հենց HR թիմն է տալիս։ Օգնությամբ մասնագետների, այսինքն մեր հետ բաժնի ղեկավարներն են ու այդ պատասխանատվությունը արդեն երկուսինս է լինում։ Կամ տվյալ պատասխանատու մասնագետի, ով որ չափելու է տվյալ հմտության առկայությունը կամ գիտելիքը։ Բայց եթե այնպեսի իրավիճակ է, որ կարող ենք զարգացնել
էլի պետք է խոսել տվյալ աշխատակցի հետ, հասկանալ, հա, լսել իրան, իր մոտեցումն է, թե եթե ինքը արդեն իսկ ստել է, ասել է, չգիտեմ, գերազանց տիրապետում եմ, բայց դա սկսնակ մակարդակում է, ասենց մի քիչ կոպիտ օրինակ բերեմ։ Սա հիասթափացնող քայլ է արդեն տվյալ աշխատակցի հանդեպ։ Ուրիշ բան, որ եթե տարբերությունը շատ քիչ է, ու մենք կարող ենք զարգացնել, հասկանալ իրան, համենայն դեպս ես միշտ կոչ եմ անում անկեղծ լինել հարցազրույցներին ու խոսել եմ միշտ այդ մասին, որ շատ ավելի վատ արդյունք ու հիասթափության զգացում է ունենում եւ գործատուն, եւ HR-ը, եւ ղեկավարը։ Դատեւ խոսենք այն մարդկանց մասին, որոնց թվին նաեւ ես եմ պատկանում, ովքեր ամեն 7 տարի մեկ փոխում են իրենց միջավայրը, ավելի շատ ոլորտը, ես կասեի։ Ինչպես կգնահատեք այդ մարդկանց հոգեբանությունը եւ ինչն է պատճառը սա։ Առողջ մոտեցում է կարծում եմ, հենց հետաքրքրություններն են ու ես դա կկապեմ խառնվածքի հետ տվյալ անձնավորության։ Իմ պարագայում 7, հա, 7-ից 10 տարի մեկ ես Դե լավ է, որ 7-ը կանջանք է։ Մյուսների մոտ կարող է 2-3 տարի մեկ ցանկություն լինի ոլորտը փոխելու, քանի որ դու ուզում ես քեզ փորձել տարբեր իրավիճակներում, ուզում ես նոր գիտելիքներ ձեռք բերել, ինչպես նաև կան մարդիկ, ովքեր հոգնում են այդ նույն ոլորտից, թե ոլորտից ենք խոսում, ոլորտից ուզում են նաև ուսումնասիրել այլ ոլորտ ու կյանքն էլ այնքան երկար չի, որ հասցնես ամենտեղ 20 տարի աշխատել։ Ես երբ ետ եմ նայում իմ կարիերան, կարող եմ նշել, որ հետաքրքրությունը սկսեց այն պահին արդեն կորել, երբ բոլոր այդ ճանապարհները, հա, հաղթահարելու հաստիկների, որովհետև այլ հաստիկից սկսեցի եւ վերջնական հասա այն հաստիկի, որից բարձր այլևս պատկերացում չունեի նման ընկերությունում։ Սա նույնպես հա կարող է այս բանը առաջացնել։ Իհարկե դա կապված է հենց այդ կարիերայի հետ, աճի հետ, այսինքն գործատուն իհարկե շատ լավ կլինի, որ հնարավորություն ստեղծի աշխատակցի համար այդ փոփոխությունները ունենալու։ Կլինի դա կարիերայի ինչ-որ կամ հաստիկի փոփոխության կամ նոր task-երի։ Հաստիկի փոփոխության մասին մեկ անգամ ունեցել ենք զրուցել Էկովիլ ընկերության ղեկավարության եւ ձեզ հետ, որ շատ հաճախ սա իսկապես մոտիվացիոն է դառնում շատերի համար։ Նույնիսկ աշխատավարձի փոփոխություն երբ չես կատարում, բայց դու հաստիկի փոփոխություն ես կատարում, այսինքն բարձրացնում ես, հա, մարդ ավելի պարտադրված է զգում, ավելի կարևոր է զգում ընկերությունում, սա իսկապես աշխատում է։ Աշխատում է, հաշվի առնելով մարդու հենց կարիքը, մարդիկ կան, որ իրանց կարող ուղղակի ապրեսել ասես, այդ ապրեսի իրան գնահատված լինելու, արժևորված լինելու, իսկապես գնահատված կա իրեն ու իր կատարած աշխատանքի հետադարձ կապը ստանա։ Ես իմ փորձ անպայման ուզում եմ մի բան նշել, որ բոլորս գիտենք, հա, SMM մասնագետներին եւ երբ SMM մասնագետին ես առաջ անգամ կոչեցի թվային մարքեթինգի բաժնի ղեկավար, պատկերացրեք 50% նրա աշխատունակությունը եւ պատասխանատվությունը բարձրացավ։ Այո։ Սա ուղղակի մեկ օրինակ, որ ես եմ հիշում ու կարծում եմ նմանատիպ բաներ շատ կա։ Դա հենց նորից մարդու հոգեկան աշխարհի հետ կապված, երբ դու կարիք ունես այդ բարձրացումները զգալու, բայց այլ բոլորի մասին չի։ Մենք շուկայում ունենք շատ մարդիկ, ովքեր տարիներով նույն հաստիքում են աշխատում, նույն ֆունկցիան են կատարում ու բավարարված են իրանց կատարած գործունեությունից ու կարիք էլ չունեն, որ իրանց մոտ փոփոխություններ առաջանա։ Իմ հաջորդ հարցը այդ տեսակ մարդկանց մասին է։ Նորմալ է արդյոք, որ մարդիկ իրենց ամբողջ կյանքում մեկ աշխատավայրում անցկացնեն։ Տվյալ մարդկանց համար կարող ենք ասել նորմալ է, որովհետև իրենք լավ են զգում հենց այդ միջավայրում, բայց նորմալ չի այն մարդկանց համար, ովքեր որ այդ զարգացումն են ուզում, փոփոխություններն են ուզում, ավելի ձգտել են ուզում եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք չենք կարողա դա ասել լավ է, վատ է կամ նորմալ է, ոչ նորմալ։ Տաթև, կարծում եմ, ինչի մասին որ հիմա պետք է խոսեմ, վստահ եմ ունեցել ես փորձ լսելու, շատ հաճախ հին աշխատակիցների եւ նոր աշխատակիցների միջեւ լինում են անջրպետներ։ Խոսենք այս մասին, հա, ինչու են շատ հաճախ հին աշխատակիցները կասկածով կամ, չգիտեմ, մի տեսակ այլ ձև վերաբերվում նոր աշխատակիցներին։ Մեծի ու փոքրի օրինակին անման, երբ որ ես մեծ եմ, ես ամեն ինչ գիտեմ։ Անկեղծ լինեմ, ես նույնպես ունեմ իմ մեջ այդ խնդիրը, երբ նոր աշխատակիցներին շատ կասկածամիտ եմ ու բավական երկար ժամանակ հետո նոր արդեն ընդունում եմ հարազատի պես եւ վստահում եմ։
բայց պետքա մենք մեր վրա աշխատենք, սենց ասեմ, այդ իրավիճակներում կոտրելու այդ դարպասը ավելի շուտ, ինչպես նաև նորարարությունը շուտ ընդունելու, նոր մոտեցումները նորեկի կողմից ընդունելու։ Ես իմ փորձում ունեցել եմ, շատ հեշտ կարողանում եմ ինձ փոխել կոտրեմ այդ դարպասը ու թույլ տամ, որ շուտ ավելի ներս մտնի, իհարկե որոշակի հետազոտությունները անցնելուց հետո, ինչպես նաև կիրառել հենց նորեկի, որտեղ դա շատ մոտիվացնում է նորեկին, երբ որ դու ցույց ես տալի, որ ես քեզ ընտրել եմ, ես ուզում եմ քո հետ աշխատեմ, ու արի փորձենք քո մոտեցումը։ Այսինքն դա երաշխիք է արդեն աշխատանքի արդյունավետության ու թիմային ոգու վստահության զարգացման համար։ Հենց ավելի արագ է ստացվում այդ թիմային ներդաշնակությունը ստեղծել տվյալ գործիքների օգնությամբ։ Շատ լավ։ Խոսենք նաև ոլորտից, հա, արևային ոլորտը սա մի փոքր սպეციფიկ ոլորտ է, էներգետիկ ոլորտ է բնականաբար եւ շատ մասնագետներ, ովքեր գալիս են աշխատանքի, պատկերացում էլ չունեն, բայց իրենց մասնագիտական այսպես ունակությունները հրաշալի են եւ կարող են աշխատանքի անցնել։ Ինչպես է կարողանում այս խոչընդոտները հաղթահարել, որպեսզի մարդը իսկապես ներգրաված լինի ոլորտի մեջ, իսկապես սկսի սիրել, հետաքրքրվել արևային ոլորտով։ Արևային ոլորտում որքան էլ տեղյակ չլինեն, պետք է որոշակի հետաքրքրություն լինի, որտեղ ինքը իր սպეციფիկան ունի, յուրահատկությունն ունի, եւ եթե կա որոշակի հետաքրքրությունը, մեր մասնագետների օգնությամբ ենք այս խնդիրները լուծում, կիսվում են իրենց գիտելիքներով, կրթում են պրակտիկայի հնարավորությամբ, մինչև որ կարողանա տվյալ նոր աշխատակիցը ներգրավվել ոլորտում։ Իհարկե դա կախված է հաստիքից, տվյալ ժամանակահատվածում մեր հնարավորություններից գիտելիքների կիսելու, բայց մուտքն էլ հենց մուտքից պետքա լինի որոշակի սեր ու հետաքրքրություն, քանի որ բնության հանդեպ, այո, էկոլուծումների պետք է այդ առաքելությունը գիտակցել։ Մենք որպես HR փորձում ենք նպաստել այդ գիտակցության զարգացմանը, եւ հենց սկզբից մեր օնբորդինգի փուլում, ադապտացիայի փուլում մենք պատմում ենք ընկերության մասին, մեր առաքելությունն ենք փորձում շեշտել, ընթացակարգեր ունենք, ծանոթացնում ենք այդ ամեն ինչի մասին, մեր ներքին կանոնակարգերի մասին, եւ այդպես քայլ առ քայլ ձևավորվում է արդեն այդ մշակույթը։ Շատ լավ, խոսենք վերջի թեմայի մասին եւ ավարտենք այսօրվա հետաքրքիր զրույցը, իսկապես շատ հետաքրքիր, վստահ եմ ռադիոլսողներն էլ, ովքեր հետաքրքրված են HR-ական, հոգեբանական այս խնդիրներով, շատ ինֆորմացիա ստացան, թեև ինչպիսին է ձեր հարաբերությունները այն աշխատակիցների հետ, ովքեր արդեն ձեզ հետ չեն։ Այս կամ այն պատճառով կամ իրենք են հեռացել աշխատանքից կամ հեռացրել եք աշխատանքից։ Իմ փորձում ես ուրիշ իմ գործընկերների, իմ հետ ղեկավարողակների նախորդ փորձերից կնշեմ, ես ֆիդբեք եմ ստացել, որ իմ ուժեղ կողմերից է կապի պահպանումը Եվ դրական, հա, միջավայրը պահպանելը։ Ներկայի, ոչ միայն ներկայիս, այլ նաև մեր նախորդ աշխատակիցների հետ, քանի որ ես սիրում եմ այդ կամուրջները պահել։ Ես յուրաքանչյուր մարդու մեջ գտնում եմ իր լավ կողմերը, ես տեսնում եմ վատ կողմերն էլ, յուրաքանչյուրս ունենք մեր բացական եւ դրական կողմերը, եւ այդ դրականը հիշելով, ստեղծելով այդ կապերը, պահպանելով, նաև անկախ նրանից գրասենյակում ենք թե ոչ, այդ կապերը պահպանվում են ինձ հետ։ Դե իհարկե այնպես չի, որ շատ անդհատ կապը կա, ընկերական, չեմ խոսում ընկերական էլի, այսինքն թեկուզ կա։ Գործնական հարաբերությունները պահպանված են։ LinkedIn-յան մակարդակում։ Այո, թեկուզ սոցհարթակներում կամ ինչ առիթ լինի, որ պետք լինի կապի դուրս գալ նախորդ գործընկերներից հետ, որևէ խնդիր չունեմ ու սիրում եմ հենց երբ որ այդ կամուրջները կան։ Կարծեմ սա էլ մեկ այլ մշակույթ է, հա, աշխատանքից կամ հեռացնելու, ինչպես նշեցի, կամ ճանապարհելու, դադարեցնելու համագործակցությունը։ Այո, հենց այդ կետում էլ այնպես պետք է այդ գործընթացը կազմակերպել, որ այդ կամուրջները չայրել, որովհետև կյանքը չի սահմանափակվում միայն տվյալ բային, տվյալ աշխատանքով։ Ու գիտակցելա պետք ուղղակի որ աշխատանքի վայրում ենք, իրար հասկանալա պետք ու բարեդրացիական ձևով դադարեցնել, եթե բանը հասել է դրան։ Հրաշալի է, շնորհակալ եմ շատ Տաթև, մաղթում եմ որպեսզի իսկապես Էկովիլ ընկերությունը մշտապես էկոառողջ միջավայր լինի եւ միակ խնդիրը լինի, չգիտեմ, օրինակ կորպորատիվի օրը ինչ որ փոքր խնդիրներ, իրականում կարծում 300 հոգին այնքան էլ քիչ չէ
Այո։ նմանատիպ ընկերության համար եւ վստահ եմ, որ տարիների ընթացքում էլ ավելի կշատանան եւ ձեր գործը էլ ավելի դժվարանա, ինչն էլ շատ դուք սիրում եք կատարել։ Շնորհակալ եմ։ Դե շնորհակալ եմ հրավերի համար, Կարեն ջան։